Բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտունա Մարզայինի եթերում բաց սենյակն է, այսօր փետրվարի 26-ն է և ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Էդգարը և Արփինեն։ Բարի լույս և շատ բարիքներ ձեզ բոլորին, շնորհավորում ենք ձմռան մոտալու տավարտի կապակցությամբ և շուտով գարունը կգա, կտարածի իր թևերը, իր ջերմությունը, իր ուրախությունը, ծիտիկների ծլվլոցը և դա կարծում ենք բոլորիս համար տրամադրության մեծ և հրաշալի աղբյուր կարող է ծառայել։ Այո, փետրվարի 26-ը հարգելի հեռուստադիտողներ մեծ տոնախմբություն է կատարվում Փարիզում, քանզի փետրվարի 26-ին Սեզար մրցանակաբաշխության օրն է, և այսպես այդ մրցանակաբաշխությունը սկսել է գործել 1976 թվականից Ֆրանսիայի տեխնիկայի և կինեմատոգրաֆիայի ինստիտուտի կողմից, և մրցանակն իր անվանումը ստացել է հայտնի քանդակագործ Սեզար Բալդաչինի անունից։ Մրցանակաբաշխությունը կատարվում է ամեն տարի փետրվար ամսին, այս տարի փետրվարի 26-ին Փարիզի Շատլե թատրոնում։ Մրցանակ կարող են ստանալ Մարգարիտա, Իմ երիտասարդ տարիները, Մուստանգ և Դի Պանֆիլմերը։ Իդեպ Դի Պանֆիլմը կանի կինոփառատոնում արդեն արժանացել է Ոսկե Արմավենի մրցանակին։ Մարգարիտան և Իմ երիտասարդ տարիները ներկայացված են 11 անվանակարգերում, Դի Պան և Մուստանգը հավակնում են յուրաքանչյուրը 9 մրցանակի, իսկ 8-ական մրցանակ կարող է ստանալ երիտասարդ տարիունը և Իմ թագավորը ֆիլմը։ Սեզար մրցանակի թեկնածուներին հայտնել է կինոարվեստի և կինոտեխնիկայի ակադեմիայի նախագահ Ալեն Թերզյանը։ Այո, Ալեն Թերզյանը հարգելիներս ասել է, որ այս տարի Սեզար պատվավոր մրցանակին արժանանալու է հայտնի դերասան Մայքլ Դուգլասը, հետևելով Շոն Պենին։ Այստեղ ինձ համար ամենաուրախալի փաստ այն էր, որ Ալեն Թերզյանն է որոշել, ով ինչ է, ամեն դեպքում կարող է որոշել այդ որոշումների կազմում լինել, ով ինչ է ստանալու, և նա հայ է։ Կարևորը վերջնական խոսքը նրանն է, և իսկապես նա հայ է։ Այո, եւս մեկ հպարտանալու փաստ ունենք, որ մենք հայ ենք, և լսենք գեղեցիկ երաժշտություն։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար, և այժմ ներկայացնում ենք շատ հետաքրքիր ինֆորմացիա մարդու մասին, օրինակ նրա մազերի երկարության մասին, ինչ կարող է երկարել, ցխող մարդու հետ կարող է ինչ կարող է տեղի ունենալ, և այսպես միջին վիճակագրական մարդու գլխի մազերի երկարությունը կյանքի ընթացքում կարող է հասնել մինչև 725 կիլոմետրի։ Այո, երկրորդ հետաքրքիր փաստը հարգելիներս, որ մեզ են ներկայացրել, հետևյալն է. Տվյալ պահին երկիր մոլորակում ապրում են երբևէ ծնված մարդկանց ընդամենը 10%-ը։ Տարեց մարդու օրգանիզմում առկա է ավելի քան 75 կիլոմետր նյարդ։ Այո, իսկ տղամարդիկ համարվում են թզուկ, եթե նրանց հասակը 130 սանտիմետր է և դրանից ավելի ցածր, իսկ կանայք համարվում են թզուկ այն ժամանակ, երբ որ 120 սանտիմետր է նրանց հասակը կամ ավելի քիչ։ Մարդը միակ կենդանի օրգանիզմ է աշխարհի վրա, որ կարող է ուղիղ գիծ նկարել, իդեպ նաև կան մարդու որոշ տեսակներ, որ կարողանում են խելացի մտքեր արտահայտել։ Այո, կան այդպիսիները։ Վեցերորդը և շատ հետաքրքիր փաստը, որը երևի թե մեզ գալիս է ավելի շատ բժշկական տեղեկություններից, հետևյալն է. որոշ մարդիկ կարող են զգալ ցավ այն հատվածում, որ հեռացված է, և այդ ցավը զգալու պրոցեսը կոչվում է երևակայական ցավ։ Այսինքն, եթե մարդու ձեռքը կամ ոտքը հեռացված է, կան այդպիսիները, որոնք զգում են ձեռք։ Ձեռքը ցավում է, ուր է ձեռքը, չկա ձեռքը, ամեն դեպքում ցավում է։ Ցխող հետարքիր է շատ, ցխող մարդու արյուն խմող տզրուկը սատկում է, ահա թե ինչքան է թունավոր դառնում մարդուն անգամ արյունը։ Այո, այս փաստը եւս ծխելու հետ է կապված, հարգելիներս, ասվում է, որ ծխող մարդիկ իրենց կյանքից կրճատում են 22 տարով, այսինքն հարգելիներս, հետևություն, որ պետք է չծխել։ Առողջապահության նախարարությունը իզուր չի տեղեկացնում այս մասին։ Սովորական մարդու աչքը կարող է տարբերակել միջինը 160 գույն, իսկ ահա նկարչի տաղանդավոր փորձառու աչքը կարողանում է տարբերակել ավելի քան 10,000 գույն։ Այո, 10-րդը հետևյալն է. մարդուն քնելու համար պահանջվում է ընդամենը 7 րոպե, սակայն հարգելիներս, դուք մոռանում եք այս վերջին կետը, քանի որ մենք հիմա պետք է դիտենք գեղեցիկ վարձահարդարական տեսահոլովակ, այնուհետև վերադառնանք տաղավար և շարունակենք հետաքրքիր փաստերի տասնյակը։ Կարծում եմ այդ կետը ամբողջ օրվա ընթացքում միայն երեկոյան կհիշեք։ Սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ նախկին մեր բաժնում տված մեր ինֆորմացիան բավականին հետաքրքիր էր, և հիմա շարունակում ենք այդ ինֆորմացիան։ Մարդը երազում ավելի շատ կալորիա է կորցնում, քան ընդամենը հեռուստացույց դիտելիս։ Այո, բայց նայած ինչ երազ չէ՞,
Երազի տեսակներից ցույց եք ապրում։ Եթե գունավոր երազներ են, եթե բարդ իրավիճակներ հնարավոր, որովհետև հաճախ հիմնականում մեր երազները սարսափ երազներ են, չէ՞ լինում։ Այո։ Եվ այսպես երկրորդ այն հետաքրքիր փաստերից, որ առաջարկել են մեր հոգեբանները, հետևյալն է. ամեն վարկյան աշխարհում 1% բնակչության 1%-ը մահանում է հարբեցողությունից։ Այո, եւ սա այնպիսի փաստ է, որ ոչ մեր հասարակության մեջ կողմնականացնեն, որ հիմնականում դա շատ շատ կյանքեր է տանում։ Եվ յուրաքանչյուր 2 միլիոն մարդուց ընդամենը 1-ը կարող է ապրել մինչև 116 տարի, ասա է ցույց տալիս վիճակագրությունը։ Այո։ Մենք կլինենք այդ մեկից մեկը։ Այո։ Մենք կլինենք 2 միլիոն 4 միլիոնից այն մեկերը։ Այո։ Եվ այսպես հաջորդը հետևյալն է. Չափահաս մարդու մարմնի վրա կա 300-ից 500,000 մաս։ Այսինքն մարդիկ 9 տարի ավելի են ապրում, քան ձախլիկները։ Բայց ինչի՞ հատկապես ասում են, որ ձախլիկներն են, չէ՞, ավելի խելացի։ Երևի այո, այդ խելացիության պատճառն է։ Եվ այսպես հարգելիներս, շատ հետաքրքիր փաստ. Մարդու մարմնում այնքան քլոր կա, որ այն կբավականացնի 5 լողավազան մաքրելու համար։ Մարդկային մարմնի յուղի պարունակությունը կբավականացնի, որպեսզի նրանից ստանանք 10 կտոր օճառ, իսկ ֆոսֆորի պարունակությունն էլ կբավականացնի 10,000 լուցկու գլխիկ պատրաստելու համար։ Այ այդպիսի հարուստ մարդիկ ենք մենք բոլորս։ Մարդու օրգանիզմի կենսագործունեությունը հնարավոր է միայն 32-ից 43 աստիճան Ցելսիուսի դեպքում, թեև մենք մեր ջերմաչափերի վրա մինչև 41-ն է, չէ՞, որ ասում ենք դա արդեն։ Այո, եւ 41-ը ամենա արդեն բարձ, բայց փաստորեն մինչև 2 աստիճան լայնքում դեռ կարող ենք։ Մեկ օրվա ընթացքում, սիրելիներս, մարդու օրգանիզմն արտադրում է 1 լիտր թուք, 3 լիտր ստամոքսահյութ, 2 լիտր ենթաստամոքսային հյութ, 3.5 լիտր աղիքային հյութ եւ 1 լիտր մաղձ։ Մենակությունն ամենից ծանր է մարդու համար, փաստորեն 20-ից մինչև 22-ն ընկած ժամանակահատվածում։ Ահա։ 8-ից 10-ը ընկած երեկոյան ժամանակ։ Այո, այնպես որ պետք է այնպես անենք, որ այդ ժամերին աշխատենք ֆիզիկական ինտերակցիան։ Այո։ Այո։ Եվ թերևս վերջինը հետևյալն է հարգելիներս, լիարձն ամենից արդյունավետ ալկոհոլը քայքայում է ժամը 6-ից 8-ն ընկած հատվածներում, այնպես որ եթե օգտագործելու եք ոգելից խմիչքներ, ապա մի օգտագործեք 6-ից 8-ն ընկած հատվածում։ Այո։ Այո։ Եվ այժմ հարգելի հեռուստադիտողներ, տեսնենք թե ինչ տեսանյութ է պատրաստել մեզ համար Անին։ Ողջույն։ Մեր նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ ծանոթացանք շրթներկի պատմությանը, իմացանք այն ճիշտ եւ գեղեցիկ կսելու արվեստի մասին, բայց պարզում է, որ շրթներկը ոչ միայն կարող է գեղեցկացնել եւ հմայիչ դարձնել ձեզ, այլ նաեւ պատմել իրեն օգտագործողի բնավորության մասին։ Տղամարդիկ ջանք ու եռանդ չեն խնայում, որպեսզի հասկանան կանանց։ Այս մասին նույնիսկ անեկդոտներ են տարածվում, ասում են, թե իբր լույս է տեսել մի գիրք, որտեղ գրված է, թե ինչպես հասկանալ կանանց, բայց ահա այդ գրքի էջերն անթիվ են ու անհամար։ Կանանց մտքերն ու բնավորությունը տղամարդիկ փորձում են կրահել նրանց հագնվելու ոճից, քայլվածքից, խոսելու ձևից, բայց պարզվում է, որ կա մեկ փոքրիկ, բայց ուշագրավ միջոց։ Համաձայն բրիտանացի գիտնականների, կանանց ներքնաշխարհը կարելի է ճանաչել ըստ նրանց շրթներկի օգտագործման ձևի։ Եվ այսպես, եթե շրթներկը երկար ժամանակ պահպանում է իր բնական սրված ձևը, ապա դա խոսում է այն մասին, որ այն օգտագործողը բավականին պրակտիկ անձնավորություն է, ինքնավստահ եւ չափի մեջ պահպանողական, ինչպես նաեւ տվյալ անձնավորությունը գիտի, թե ինչ է ինքը ցանկանում կյանքից եւ ինչը իրեն չի բավականացնում։ Եթե շրթներկի վերին մասը հավասարաչափ կլորացած է, ապա դրա տիրուհին նպատակասլաց է ու սառնասիրտ, նա հաջողությունների է հասել առաջին հերթին իր աշխատասիրության շնորհիվ։ Միակ բանը, որ նրան պակասում է, հումորի զգացումն է։ Շրթներկի վերին մասի անորոշ ձևը խոսում է անհավասարակշիռ անձնավորության մասին։ Յուրաքանչյուր մանրուք կարող է դժգոհություն պատճառել տվյալ անձնավորությանը, բայց այդ ամենը թաքցնում է ինքնավստահության եւ աշխուժության կողի ներքո։ Բայց այնուամենայնիվ ռոմանտիկ է, չնայած որ կասկածամիտ է նաեւ, սիրում է գեղեցիկ իրեր եւ սիրով սպասում է իր սպիտակ լիմուզինով արքայազնին։ Եթե շրթներկի ծայրը սրված է մատիտի նման, դա վկայում է էգոիզմի մասին։ Նա գոռոզ է ու հաշվի չի առնում ուրիշների կարծիքը։ Տվյալ անհատականությունը շատ դժվար է շփվում ուրիշ մարդկանց հետ իր բարձր ինքնագնահատականի պատճառով։
Տափակ վերին մասով շրթնեշկի տիրուհին չի հուսահատվում և չի դժգոհում։ Նա հեշտությամբ է լեզու գտնում և շփվում շրջապատի հետ, սակայն երբեմն իր ուղղամտության շնորհիվ կարող է նույնիսկ չուզենալով վիրավորել դիմացինին։ Սրած, բայց անծայր մատի տիտեսքով շրթնեշկի տիրուհին օրիգինալ անձնավորություն է։ Նա սովորաբար հավասարակշռված չէ, հեշտությամբ ուրախանում է և տխրում, բայց առհասարակ ուրախ գեղեցկուհի է, որը միշտ գտնվում է ուշադրության կենտրոնում։ Մի կողմից մաշված վերին ծայրով շրթներկը խոսում է վառ պատկերացումներով կնոջ մասին։ Նա գործունյա է, պատասխանատու է իր բոլոր արարքների համար։ Կարողանում է գեղեցիկ կերպով արտահայտել, շահադրել իր մտքերը, ինչպես նաև ուրիշների թերություններին վերաբերում է չեզոք, չի տրտնջում։ Սրված կոնի տեսք ունեցող շրթներկը պատկանում է թեթև բնավորությամբ հանգիստ կնոջ։ Նա շատ լավ է ճանաչում շրջապատի մարդկանց, թերևս նա միակ թերությունը ուրիշների հաջողությանը նախանձելն է։ Այսքանը շրթներկի ձևի մասին։ Իսկ հաջորդ անգամ, երբ դուք բայուսակից կհանեք շրթներկը, որպեսզի թարմեցնեք ձեր դիմահարդարումը, հիշեք, որ ձեր շրթներկի ձևից ելնելով մարդիկ կարող են շատ ավելին իմանալ ձեր մասին, քան ցանկանում եք դուք։ Կհանդիպենք։Սիրելի հեռուստատեսողներ, եկել է այն բաժինը, երբ որ մենք պետք է դիմավորենք մեր շատ սիրելի գործընկերուհուն Լայանային և ասում ենք ողջույն Լայանա։ Ողջույն, ողջույն։ Էլ չեմ ասում, շատ լավ ապրես, բրավո, երբ չեք խոսելու։ Խոսելու ենք ամենաթանկարժեք սանրվածքի մասին։ Այո, այո, հետաքրքիր։ Սա, այո, աղջիկներն ավելի շատ կհետաքրքրի, բայց ոչ պակաս։ Հավանաբար ադամանդա զարդ կլինի, ոսկե զարդ կլինի, ինչի ասում ես։ Այո, դու գուշակեցիր այդ կարճան։ Գիտես ինչ ցեմ ենթադրում։ Սովորաբար ամեն ինչ որ շատ թանկ է լինում չափից, դրա գործը ոչ ոքի մենակ։ Այո, ամենաթանկ ուղին չգիտեմ իրար հետ ենք զրուց, ամենաթանկ ուղին։ Եվ նա թանկություն կապված է, այո, շշի է։ Եվ գուցե դալ։ Այս դեպքը բացառություն չէ, սա նույնպես զարդարված եղել այս ամենաթանկ արժեք սանրվածքը ադամանդներով։ Ասեմ, որ բրիտանացի ակնագործ Լորենս գրաֆը իր 60-ամյա Հոբելյանին, ստեղծագործական Հոբելյանին ներկայացել է նոր ռեկորդով, ներկայացնելով աշխարհի ամենաթանկարժեք սանրվածքը։ Նա Լոնդոնում մի մոդել է ներկայացրել, որի սանրվածքը զարդարված է եղել տարբեր զարդերով, 22 ադամանդներով։ Այս ընդհանուր սանրվածքը կազմել է մոտ $500 million արժողությամբ։ Այսինքն մազերը գլխից թանկ է եղել։ Դե կյանքից թանկ չի լինի, բայց մազերից թանկ կլինի։ Իհարկե սանրվածքը ինքն էլ շատ գեղեցիկ է եւ շատ յուրահատուկ է եղել, բայց հիմնականում այս թանկարժեքությունը կայացել է հենց այս 50 եւ 51 կարատանոց ադամանդների մեջ, եւ ինչպես նշեցինք, Լոնդոնում է ներկայացրել այն, եւ նաեւ նա նշել է, որ սրանով ցանկացել է ինչ որ մի յուրահատուկ կերպար ստեղծել, յուրահատուկ սանրված, որը դուր կգա ժամանակակից կանանց եւ նրանք էլ կսկսեն արդեն նաև մազերի մեջ գրել, մազերի մեջ գրել ադամանդները։ Ինչ էր ասել, որ համատարած բիզնես է գնում, հա, նաև ոճային առումով։ Եվ նաև աստղերը ոչ մի գումար չեն խնայում շատ գեղեցիկ յուրահատուկ սանրվածք եւ ոճ ունենալու համար։ Օրինակ Բևերլի Լատեոն իր սանրվածք նրա վրա նստել է մի շատ կլորի գումար $16,000։ Եվս մեկը Դենիել Բեքեմի սանրվածքը արժեցել է $6,000, իսկ Ռիհանն այս սանրվածքներից մեկը $1,900 է արժեցել։ Եվ Ջասթին Բիբերը եւս պակաս չի մնացել, բայց նա արդեն իր սանրվածքի համար պարբերաբար վճարում է $750։ Եվ որքան էլ անհավանական հիմա կհնչի, բայց նրանց միջից ամենաէժան սանրվածքը Ջենիֆեր Լոպեսինն է, ընդամենը $400։ Ընդամենը։ Դա եւ մեր մոտ որ տղաները ուղղակի ասում են, այս էս զրոյական վերցրու եւ մի 500 դրամ կա 1000 դրամ են, այս որտեղ ինչքան դա։ Դա իրազնա աստղային սանրվածքներն ուստի եւ թանկարժեք են համարվում։ Ու հետաքրքիրն այն է, որ տղաները ոչ մի բանով հետ չեն մնում աղջիկներից։ Տղամարդկանց սանրվածքներ կան, որ ավելի թանկ են գնահատվում, ավելի թանկ են նստում նրանց վրա, քան կանանց այդ հսկա մազերով
Ոչ մոջոջ եսին։ Այո, կոմպոզիցիա։ Այո։ Իհարկե այստեղ միանշանակ շահողն են գտնվում վարսավիրները, վարսահարդարները, ովքեր Աստղային գումարներ ստանում։ Աստղային վարսահարդարների, իհարկե այս դեպքում ոչ սովորական, նաև աստղային գումարներ են նրանք ուզում իրենց աշխատանքի համար։ Շնորհակալություն ենք հայտնում Լիաննա, քեզ ինչպես միշտ Լիաննան մեզ ներկայացնում է գեղեցիկ եւ հետաքրքիր այնպիսի նյութեր, որոնք որ դեռ չեն գլսել, շատ շնորհակալ ենք դրա համար Լիաննա քեզ։ Իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ լսում ենք գեղեցիկ երաժշտական կատարում։ Վերադարձանք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, եթերում ինչպես տեսնում եք Բացենյակն է, հյուրասրահն է, եւ մեր հյուրը արդեն այստեղ է, մեծ սիրով ներկայացնեմ նրան երգիչ Էդիս։ Բարի լույս։ Բարի լույս ես, շատ հաճելի է, շնորհակալություն հրավերի համար։ Ահա, եւ ինչպես եք սովորաբար սկսում ձեր օրը։ Ինչպես բոլորը, ինչպես բոլոր մարդիկ, արթնանում եմ, մարզվում եմ 5-10 րոպե հետո, արդեն թե ձայնային վարժություններ եմ փորձում կատարել։ Ամեն օրվա համար պարտադիր սկզբունք է ձայնային վարժությունները։ Հաճելի է լինում, որ ամեն օր, որտեղ որ ձայնդ բացվի, ոչ ամեն օր, ցույց չեմ ասի, բայց աշխատում եմ, որ անպայման պրոցեսը լինի։ Եթե այնպես է ստացվում, որ վատ տրամադրությամբ եք արթնանում, ինչպես եք անում, որ երկը կարողանա դեպի լավը տանել ձեր տրամադրությունը, այսինքն ազդի ձեզ վրա։ Ճիշտն ասած, երկիչի համար տրամադրությունը այդքան էլ, ժողովրդի համար երկիչի տրամադրությունը այդքանի ական չի, քանի որ իրանց առիթնա, իրանց համար կապ չունի, որ ասենք այդ օրը երկիչը տրամադրված, տրամադրված չի, դու պիտի քեզ տրամադրես, որպեսզի հնարավորին չափով ուրախացնես տվյալ մարդկանց։ Եվ դի ջան, գնանք դեպի մանկություն եւ հետարքիր առաջին անգամ երբ կամ ով նկատեց քո մոտ տաղանդը երկելու։ Ճիշտն ասած, շատ մանուկ ժամանակվանից եմ սկսել երգել։ Հայրս իհարկե ծնողներս են նկատել, հետո արդեն մի քիչ գիտակից ժամանակ ես էլ հասկացա, որ ինչ-որ բան ստացվում է։ Ճիշտն ասած, դահոլի վրա եմ նվագել, հետո սկսել եմ երգել։ Երգել եմ ոչ պրոֆեսիոնալ, սիրողական երգել եմ եւ այդպես մինչև այսօր երգում եմ։ Նա ժողովրդական տեսակատարությունների ժամանակ ես հաճախ մասնակցում երգում եւ հետարքի դեպքեր պատահում են։ Բնականաբար այո, երևի ցանկացած միջոցառման ժամանակ լինում է հետաքրքիր դեպքեր։ Օրինակ շատ հաճախ կարծում եմ դա դառնում է աշխատանք, ճիշտ է, ինչ-որ մեկի ուրախությունն է, ինչ-որ մեկի առիթն է, բայց դա կարծես դառնում է արդեն սովորական աշխատանք եւ անում եք ինչ-որ բան տղաներով, որ շահելի հետաքրքիր գուցե ձեր աշխատանքը դարձնեք։ Եվ ինչ կա, ինչ բնականաբար, բնականաբար այո, Էդգար ջան, որպեսզի մեր տրամադրությունը մի քիչ բարձր լինի, թեկուզ ինչ-որ մեկսը, եթե անտրամադիր են լինում, փորձում ենք ինչ-որ հումորային ձևով վերականգնել այդ տրամադրությունը։ Լինում են դեպքեր, օրինակ ես վերջերս առիթ դեպք եղավ, որ ես հենց հատուկ ուրեմն պետք է երգեի, ճիշտ ասած մեծահասակ տատիկ էր, պետք է երգեի Հոբելյարի պես լավ տատիկ չկա, եւ ես ասեցի Հոբելյարի պես լավ ախպեր չկա, բնականաբար բոլորիս տրամադրությունը ինչ-որ չափով փորձեցի ուրախացնել, էլի։ Իսկ հատկապես որ ոճերի մեջ եք նախընտրում կատարել։ Ճիշտն ասած, բոլոր ոճերի մեջ ես նախընտրում եմ կատարել, ինչքան շատ բան իմանաս, ինչքան շատ բան երգես, այսօր ժողովրդը ավելի քեզ կգնահատի։ Ես ընդհանրապես ոչ մի տեսակ երաժշտության դեմ չեմ, ոչ մի տեսակ երաժշտություն չեմ քննադատում, ժողովրդական երգում եմ, ու հիմնականում հարսանեկան միջոցառումների ժամանակ դե ռաբիզա երգում, ավելի 6-8-ային ռիթմի։ Բայց նախընտրում եմ, որ բոլոր տեսակի ժանրերում եմ երգեմ, որովհետև ժողովրդն էլ արդեն դա էլ է գնահատում, որ դու թեկուզ հենց տարբեր լեզուներով տարբեր ոճերի մեջ երգում ես։ Իսկ տոկոսային հարաբերությամբ հիմնականում ժողովրդը ինչ է ուզում լսել, ինչ է պահանջում։ Էդգար ջան, ժողովրդական երգերը միշտ մնայուն է, ճիշտն ասած։ Դա կյանքում չի մոռացվի։ Ինչ էլ երգես, ժողովրդական երգը երգելուց պարտադի ժողովրդը գոնե 50%-ը ծափարում է, իհարկե եթե լավ ես կատարում։ Բայց
անընդհատ ժողովրդական երգի ներքո չեն կարա ժողովրդը պարեն, բնականաբար արդեն մի քիչ ոճը փոխում ենք, մի քիչ ռաբիզ ոճի մեջ արդեն։ Ահա, իսկ համերգների ժամանակը ինչ-որ հետաքրքիր դեպք պատահել է։ Համերգների ժամանակ կամ առհասարակ գիտենք, որ ամսի 23-ին մասնակցել եք համերգի, մի փոքր էլ խոսենք դրա մասին։ Այո, ամսի 23-ին մասնակցել եմ մեր քաղաքի երգիչ Քան Արտակարամյանի մեծարման երեկոյին, երգ են ներկայացրել, իրագրած։ Ճիշտ ասած շատ լավ անց է, հուսով եմ ժողովուրդը գոհ էին։ Եվ ինչ Իս դու հենց փորձել ես երբևէ ստեղծագործել։ Ճիշտ ասած ոչ, Էդգար ջան, ճիշտ ասած ոչ, բայց արդեն ինձ թվում է կարելի է մտածել դրա մասին, մտածում եմ, բայց չեմ փորձել էլի։ Գիտեմ, որ նաև եղել է համագործակցություն Հորովելի հետ, Հորովելի երգի բարի անսամբլի հետ, ինչպես եղավ համագործակցությունը։ Հորովելի երգի բարի պետական անսամբլի հետ համագործակցությունը եղել է Էլմիրա Կարոյանի հրավերով, ես շատ ուրախ եմ, ողջունում եմ Միչայելոս բոլորին, երգել եմ այնտեղ ժողովրդական երգ կենթանի երաժշտությունով, շատ լավ անցել, շատ շնորհակալություն, շատ ուրախ եմ, որ նմանատիպ հրավերներ եմ ստանում, այդպես է դա ջան։ Իսկ ինչ-որ բան կարող ենք մենք վայելել քո կատարմամբ, քո ցանկությամբ։ Մի փոքրիկ հատված կարելի է։ Ես ոչ անթունեմ, ոչ էլ տարագին, ունեմ հանգրվան, ունեմ օթևան, ազատ հայրենիք, երջանիկ երկիր, երջանիկ երջանիկ երկիր, բարի արագիլ, բախտի արագիլ, արագիլ գառնան, արագիլ ամռան, իմ տան մոտ ապրիր, բախտի արագիլ, բույն հյուսիր ծառին, բարդու կատարին, իմ տան մոտ ապրիր, բարի արագիլ, բույն հյուսիր ծառին, բարդու կատարին։ Դուք այդպես որպես ստեղծագործող, որպես երգիչ ինչ կարծիքի եք, արդյոք ստեղծագործող մարդը եւ հատկապես դուք պետք է տարվեք շատ գովեստներին եւ վատ կարծիքներ նույնպես չէ՞ լինում են, թե վատ կարծիքներին է։ Ճիշտ ասած քննադատության, այսինքն ինչպես ենք դրա, առանց քննադատության չի լինում, քննադատությունը ինչ որտեղ նաեւ օգտակար է լինում։ Եթե մարդու մասին խոսում են, եթե քննադատում են, իմ կարծիքով ուրեմն տվյալ մարդին շոր բան ներկայացնում է իրանից։ Իսկ գովեստի խոսքը լսելուց իհարկե ուրախանում ենք, բայց մենք մնում ենք մեր չափի, մեր ձևով, մեր դաստիարակության մեջ։ Փորձում ենք չտրվել։ Էդի ջան, նաև մի հրաշալի լուր, որ իմացանք մի քանի շաբաթ ընդամենը առաջ ընտանիք նոր մարդ մուտք գործեց, այո, զավակ ծնվեց եւ ի՞նչ բերեց Մանուկի նորամուտը կյանք։ Սկսեմ սենց, Էդգար ջան, ունեմ ընտանիք, ունեմ երկու բալիկ արդեն, աղջիկ ունեմ եւ ծնվեց տղաս Մայքլը, դե երեխան աշխարհ գալով արդեն բերում է իր բարիքը, իր լիությունը, շատ ուրախ եմ, շատ ամեն օր ամեն արթնանալուց երբ նայում եմ, իհարկե եթե քնում եմ գիշերը, ան ուրախություն է էլի մեր հայկական, մեր խոսքերով ասած։
ցանկանում եմ բոլորին այդ ուրախությունը թող մեր հայ օջախներում, բոլորը ունենան, բոլորը տեսնեն։ Շնորհավորում ենք այդ հրաշալի։ Շնորհավորում ենք իսկապես։ Քիչ առաջ դուք նշեցիք, որ չեք ստեղծագործել նախկինում, սակայն հիմա պատրաստվում եք ստեղծագործել։ Այս հենց մի քիչ արդեն տարիքը, ընտանիքը ազդում է այդ ստեղծագործելու վրա։ Դե իհարկե հոգսերը կան, ցանկացած օջախում կա այդ հոգսը, բայց դա մեր աշխատանքն է, մեր գործն է, ինչ որ ձևով պետք է համատեղենք այդ ամեն ինչը, որ կարողանանք ապրել, գոյատևել այս մեր հայ Հայաստանում, մեր Վանաձորում։ Իսկ առաջիկայում ինչ պլաններ կան։ Պլաններ շատ կան, ճիշտ ասած, այս բնակավարը անծայրած իր, այս թվում է ցանկացած աշխատանքն է այդպես, անընդհատ աշխատելու տեղեր կա, անընդհատ ամեն ինչ պետք է թարմացնես, նորը ներկայացնես, նոր երկերը թեկուզ եւ ասենք ուրիշից վերցնում ենք, երկում ենք, ժողովրդը լսում է, պիտի մենք էլ կարողանանք ինչ որ ձևով, եթե մարդը մոտենում է, ցանկանում է այդ երգը լսել, պիտի կարողանանք շուտ սովորել, ոնց ասած ներվում ժողովրդի ցանկությունը կատարենք ինչ որ ձևով էլի։ Եվ այսպես մեր այսօրվա եթերաժամը մոտենում է իր ավարտին, եթե ունեք խոսք մեր հեռուստադիտողին, խնդրեմ, եթերաժամը ձերն է։ Շնորհակալություն հեռուստադիտողին, մաղթում եմ ամենակարևոր առողջություն, հաջողություն, մերսի, որ ուն կնդրում եք մեզ, մեր երկերը, շնորհակալ ենք հրավերների համար, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ նաեւ ձեր հրավերի համար, ձեր տնօրինությանը, ձեզ Արփինե ջան, Էդգար ջան, շատ շնորհակալություն։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Աստծուն, որ տվել է ինձ այդ տաղանդը, կփորձեմ ինչքան կարող եմ օգտակար լինեմ իմ հայ ազգին ուրախացնեմ։ Շնորհակալություն, որ չմերժեցիր մեր հրավերը եւ քո գերեզիկ դատարանը զարգացրեցիր մեր ծառայությունը։ Շնորհակալություն։ Իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնում ենք տաղավար։ Վերադարձել ենք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին։ Մենք այսօր ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր նյութեր եւ փաստեր, եւ այսպես մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Այս բաժնում 8 հետաքրքիր փաստեր Ճապոնիայի մասին, ավելի ճիշտ Ճապոնիայում տեղի ունեցող օրենքների, այո, խստագույն օրենքների մասին, եւ Ճապոնիան համարվում է ամենակարգապահ ազգերից մեկը աշխարհում, եւ այսպես առաջինը հետեւյալն է հանել կոշիկները։ Ճապոնիայում տարանջա դված է դրսի տան եկեղեցու կոշիկները, այսինքն եթե ինչ-որ մի վայր եք դուք գնում, այդտեղ դրան աջ անկյունում դրված են հողաթափեր, որոնք որ սպասում են ձեզ, դուք պետք է անպայման հագնեք, կրեք այդ հողաթափերը, նոր մուտք գործեք ուրիշի տուն, եկեղեցի, անգամ խանութ, եւ մի խոսքով, եթե գնաք Ճապոնիա, չհամարցակվեք կոշիկներով մուտք գործել ինչ-որ մեկի տուն։ Եվ նաև այնտեղ շատ խիստ վիրավորան կարող եք հասնել ինչ որ մեկին, երբ որ դուք հրապարակայնորեն դատարկում եք ձեր քիթը, բայց մի հետարքիր փաստ, դուք կարող եք այդ գործողությունը կատարել, երբ որ ճիպճիպացնելով, այսպես ասած, արշտա եք ուտում, հենց արշտա եւ ճիպճիպացնելով, երևի թե դա այն պատճառը, որ ձայնը ճիպճիպացի ժամանակ գուցե այդքան շատ ազդեցիկ չի, չի լսում։ Այո, լսելի չի։ Կարելի է ժամանակ քիթը դատարկել։ Եվ երրորդը նույնպես շատ հետաքրքիր է, հարգելիներս, թեյավճար տալ։ Ինչևիցե է տարբեր երկրներում ընդունված է թեյավճար տալը, եւ դա ընդունվում է որպես նորմալ քաղաքակիրթ երևույթ, սակայն Ճապոնիայում դա արգելվում է, եթե դուք փորձեք ռեստորանում, տաքսում կամ խանութներում թողնել մնացորդը, գումարի մնացորդը, ապա դա նրանք ընդունում են որպես վիրավորանք, եւ այսինքն դա ցույց է տալիս, որ դուք վիրավորում եք նրան, իբր նա գումարի կարիք ունի, եւ դուք նրան ուղակի առատաձեռնորեն տալիս եք այդ գումարը։ Շատերը շտապելու պատճառով գնացներում կամ մետրոներում իրենց կիսատ գործեր են, չէ՞, շարունակում հատկապես աղջիկները քսվելու գուցե գործընթացը, բայց օրինակ ուտելն էլ նաև կարող է լինել այդ ուշացած գործերի մեջ, բայց երբ որ դուք նստած եք ինչ-որ մեկի դիմաց, ճապոնացու դիմաց, եւ բրնձով ինչ-որ կոտլետ եք ուտում, այդ ժամանակ ձեզ կարող են խիստ նայել, եւ դուք պետք է դադարեցնեք գոնե մինչեւ հաջորդ կայարան, որովհետեւ դա վիրավորական է նրանց համար։ Այո։
Եվ այսպես վերջինը չէ ներողությունն, այս կետը նույնպես հետաքրքիր է, օգնել ուրիշներին աշխատանքի մեջ։ Սա նույնպես վիրավորանք է համարվում Ճապոնիայում, եթե դուք փորձեք օգնել ձեր հետ աշխատողին կամ, չգիտեմ, ինչ-որ մեկին փորձեք առանց նրա ասելու օգնել, դա համարվում է վիրավորանք և նրանք ընկալում են դա այնպես, իբր դուք աչք ունեք նրա աշխատանքի վրա և այդ կերպով փորձում եք բարձրանալ ձեր տնօրենի աչքին։ Կիսա թողնել կերակուրը, հավանաբար սա շատ մշակույթներում կա, եւ որ կիսատես թողնում կերակուրը, դա վիրավորանք է տանտերերի համար։ Հատկապես վերաբերում եմ խոսքը բրինձին, բրինձը ժամանակին շատ թանկ է եղել եւ ի դեպ միայն հարուստ ճապոնացիներն են կերել այն, գուցե դրանից է գալիս, որ պետք է միջև վերջյուտել։ Ի դեպ ճապոնական խոհանոցը շատ համեղ է ամեն ինչ եւ այնտեղ տալիս են փոքր չափաբաժիններով, այնպես որ դժվար չէ միջև վերջյուտել։ Այո, հաջորդը դենն է տել, աղպը առանց տեսակավորման։ Հայտնի է, որ Ճապոնիայում աղպի մոտավորապես 90%-ը վերամշակվում է, պլաստիկ շշերը նրանք հենց ստանում են այդ տեսակի օգտագործված շշերից և մնացած այլ իրերը նրանք ստանում են աղպից։ Եվ այսպիսով Ճապոնիայում աղպերը պետք է տեսակավորված լինեն և յուրաքանչյուր աղպը ունի իրեն բնորոշ համապատասխան աղպամանը։ Իդե պահպանները հենց այնպես ամեն տեղ դրված չեն, ամենքի համար կա հատուկ տեղեր, օրինակ ապակին, ենթադրենք պլաստիկի շշերը, տարաները դրվում են հյութեր վաճառելու, ենթադրենք կետի մոտ, թուղթը եւ պլաստիկի ամանները մթերային խանութների մոտ է դրված, եւ այնտեղ աղբը ամեն անգամ չեն գալիս տանի, ամեն օր չեն գալիս տանում, դրա համար հատուկ օրեր կա, օրինակ ապակե տարաների համար գալիս է ամիսը 1 անգամ։ Այո, եւ եթե օտարերկրացին գնում է Ճապոնիա, բնական է, որ հնարավոր է, որ չի մանա տվյալ օրենքների մասին եւ ճապոնացիները դրանից շատ-շատ են վիրավորվում, որ իրենց երկրում կատարում են այդպիսի քայլը, այդ իսկ պատճառով աղբամանները մեծ աղբամանների մեծ մասը մագնիշված են լինում անգլերեն տառերով, որպեսզի ինչ որ չափով հասանելի լինի բոլորին։ Սև փողկապ գրել հարսանիքին, դա բացառվում է, դա կրում են միայն թաղումների ժամանակ, իսկ հարսանիքների ժամանակ միայն սպիտակ եւ գծավոր փողկապներ կարող եք գրել։ Այո, թերևս հարգելիներս, այս 8 հետաքրքիր կետերն էլ Ճապոնիայի խստագույն օրենքների մասին, իսկ այժմ 6 կադր։ Սիրելի հեռուստատեսողներ, եկավ այն հաճելի պահից մեկը, երբ մեզ այցելում է ամեր տատիկը և նա իր ձեռքին գուցե չի երևում, բայց բերում է այս անգամ խաղողի տերև և նրա հետ կապված հրաշալի օգտակար խորհուրդներ է տալիս։ Այս անգամ նրա բաղադրատոմսում խաղողի բուժիչ տերևն է։ Խաղողի տերևն ունի բարձր ферментаտիվ ակտիվություն, հեշտությամբ է փոխանցում իր օգտակար նյութերը ջերմային մշակման ժամանակ։ Խաղողի տերևը մատղաշ ճյուղերը եւ բեղիկների կանոնավոր ուտելու, դրանից ստացած հյութը կամ թերմացված սառը ջուրը խմելու դեպքում արյունի եւ փայծախը մաքրվում են կուտակված վնասակար նյութերի, ստրոհում են երիկամների եւ միզապարկի քարերը, լավանում է ուղի մատակարարումը արյունով, հստականում է բոլոր զգայարանների աշխատանքը, լավանում է սրտի աշխատանքը, բացում է շնչառությունը, հանգստանում են նյարդերը։ Ինչ է մեզ պետք, բոլորն են մեզ շատ կարևոր եւ արդյական բան են մեզ։ Թերևս ավելի մի փոքր մանրամասն, արյունը մակրող բաղադրատոմսի հետ կապված, պետք է խառնենք 2 ճաշի գդալ խաղողի տերևի հյութը, 2 թեյի գդալ տնական խմձորի քացախը, պետք է այս ամբողջը խմենք հենց այնքան, ինչքանով որ պատրաստվել է, այսինքն տվյալ չափաբաժնով, նախաճաշից եւ ընթրիքից առաջ։ Գլխացավի եւ ընկնավորության դեպքում նա նույնպես իր օգտակար հատկությունն ունի։ Աղացեք թարմ տերևը 200 մգ հումքը 3 օր թրմեք, 2 լիտր սառը ջրում, սառնարանում քամեք, հումքը մզեք։ Թուրմի մեջ լուծեք 2 ճաշի գդալ դեղնավուն 10%-անոց ոգեթում, խմեք 100 մգ նախաճաշից, ընթրիքից եւ քնելուց առաջ։ Շարունակեք 28 օր կրկնել 2 շաբաթից նույն պրոցեդուրա։ Այո, խաղողի տերևը, հարգելիներս, թերևս նաև օգտակար է ներքին արյունահոսության ժամանակ, պետք է փոշիացնենք խաղողի չորացած տերևը, խմենք 1 գրամ օրը 3-ից 5 անգամ, վերքերը նույնպես կարող ենք մշակել տերևի փոշով, եւ այսպես այս բաղադրատոմսերի մեջ կա նաև հակացում, թե որ հիվանդությունների դեպքում չի կարելի օգտագործել, խնդրում եմ ավելի ուշադիր լինեք, հակացումը հետեւյալն է. ստամոքսի 12 մատնյա աղի ցային հիվանդության սրացման դեպքում, սրտի սուր անբավարարության դեպքում, շաքարային դիաբետի ծանր փուլերի դեպքում, հղիության 6-ից 9-րդ ամիսների ընթացքում եւ նաեւ կերակրելու շրջանում։ Այսքանը։
Իսկ այժմ ինչպես միշտ այս բաժնում է ռեժիսորը շատ դարքիշ տեսանյութեր առաջարկում, կարծում այսօր պակաս դարքիշ չի լինի, դիտենք եւ վերադառնանք։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք մեր վերջին բաժնի համար եւ Օշոն է այս անգամ մեզ իր խորհուրդներով եկել եւ նա իր սիրային պարադոքսով խորհուրդներն է տալիս։ Սիրո հիմնական խնդիրը այն է, որ սկզբից պետք է հասունանալ։ Այդ դեպքում դու գտնես հասուն զուգընկեր եւ այդ ժամանակ ոչ հասուն մարդիկ քեզ այլևս չեն գրավի։ Դա տեղի ունենում այսպես. Եթե դու 20 տարեկան ես, դու չես սիրարում 2 ամսական երեխայի վրա։ Նույնքեր, եթե դու հոգեպես եւ հոգեբանորեն հասուն մարդ ես, դու չես սիրարվի երեխային։ Այդպես չի լինում, այդպեսի բան չի լինում, քանի որ դու հասունանում ես, հասկանում ես, որ դա անիմաստ է։ Հասուն մարդու մոտ բավական լավ է զարգացած ամբողջականությունը, որպեսզի նա մնա միայնակ։ Եվ երբ հասուն մարդը սեր է տալիս, նա տալիս է այն առանց սիրուն ամրաց որևէ քողարկված թելերի, նա ուղղակի տալիս է։ Այո, եւ երբ հասուն մարդը սեր է առաջարկում, եւս հասուն մարդու նա չի սպասում, որ իրեն շնորհակալություն կասեն, նա ուղղակի բավարարվածություն է զգում, քանի որ դուք ընդունել եք նրա տված սերը։ Եվ հենց դա է հասուն մարդկանց եւ ավելի երիտասարդ տարիքների սիրո տարբերությունը։ Եվ երկու հասուն մարդ, երբ որ սիրում են իրար, շատ հետաքրքիր պարադոքս է տեղի ունենում, կյանքի ամենագեղեցիկ երևույթներից մեկը նրանք սիրահարվում են, նրանք ապրում են միասին, բայց միևնույն ժամանակ նրանք մնում են միայնակ։ Այո, նրանք այն աստիճանի են միաձուլվում, որ կարելի է ասել ամբողջականություն են, չէ՞, դառնում, սակայն այդ ամբողջականության մեջ նրանք չեն կորցնում իրենց անհատ տեսակը։ Եվ հենց Օշոյի կարևորագույն այդ մտքերից մեկն է, որ հասուն մարդիկ, երբ որ միանում են իրար, նրանք չեն կորցնում իրենց անհատ մարդկային տեսակը։ Նաև Օշոն ասում է, որ երբ որ երկու հասուն մարդ իրար սիրում են, դա օգնում է նրանց դառնալ ավելի ազատ։ Չկա ոչ մի քաղաքականություն, ոչ մի դիվանագիտություն, ոչ մի փորձ իրեն ենթարկելու դիմացին։ Ոնց կարող ես ենթարկեցնել մի մարդու, որին սիրում ես։ Միայն մտածիր այդ մասին։ Ենթարկումը դա ատելության, զայրույթի, ճշնամության տեսակ է։ Ինչպես կարելի է նույնիսկ մտածել այն մասին, որ կարելի է ենթարկեցնել սիրած մարդուն։ Այո, եւ Օշոյի այդ կարևորագույն մտքերից հաջորդը թերևս սա է, որ երբ որ հասուն մարդը սիրում է սիրահարված է, նա ցանկանում է, որ իր կողքին գտնվող մարդը եւս լինի անհատ, իր ազատ լինի եւ իր որոշումները ինքը կայացնի, եւ հենց այստեղ Օշոն հայտարարում է, որ հենց սա է մեծագույն պարադոքսը։ Երկու հասուն մարդիկ միանում են իրար այն աստիճանի, որ կարելի է ասել, որ նրանք զուլվում դառնում են անհատ, մեկ անհատ, սակայն նրանք միևնույն ժամանակ չեն կորցնում իրենց մարդկային տեսակը, եւ երկուսն էլ տարբեր մարդկային տեսակներ են լինում, եւ մի խոսքով Օշոն ասում է, որ սա է ճիշտ տարբերակը, եւ երբ որ մարդ սիրահարվում է, պետք է ոչ մի դեպքում չկորցնի իր անհատ տեսակը մարդկային։ Այո, եւ ամեն դեպքում, եթե դուք երիտասարդ եք, սիրահարվելը անհրաժեշտ է, եթե արդեն ամուսնացած եք, սիրահարվելը վտանգավոր է, բայց սերը չէ խանգարի ոչ մի բնակավարում, ոչ մի տարիքային վիճակում, սերը օգնում է մեզ ավելի հեշտ ապրել, թեթև կյանք վարել, եւ իհարկե դիմացին երջանկացնում է, եւ երջանկացնում է նաեւ մեր կյանքը, սիրենք եւ սիրահարվենք։ Այո, եւ միևնույն ժամանակ պետք է հիշենք, որ անգամ սիրելու ժամանակ մենք չկորցնենք մեր մարդկային տեսակը եւ չփորձենք նմանակվել կամ միաձուլվել մեր կողքինին։ Այլ ուղղակի մենք միասին դառնանք ավելի ուժեղ, ամուր ընտանիք։ Վերջի երկու մտքերը Օշոյին չեն պատկանում։ Այո, բայց ամեն դեպքում կարծում ենք օգտակար խորհուրդները։ Իսկ դուք մնացեք Ֆորտունա Մարզայինի հետ եւ կարծում ենք ամեն ինչ շատ ավելի լավ կլինի։ Այո, յուրաքանչյուր աշխատանքային օր միանում եք Ֆորտունա Մարզայինին եւ բաց սենյակը ձեզ միշտ ասում է բարի լույս եւ բարի առավոտ։